ձեզ, 70-ականներին Սոնի ընկերության հիմնադիր Մասարոյի Բուկան մի տեսություն առաջ քաշեց, որի հիմքում հետևյալն էր. Եթե ուզում եք երեխաները կարողանան լավ ունակություններ ունենալ, նկարել, լողալ, անձնային լավ հատկանիշներ ձևավորել, ապա մեծ բան պետք չէ, ուղղակի պետք է հնարավորություն տալ, սիրել և հարգել։ Իսկ ինչպես և որտեղ է ձևավորվում այն առաջին մթնոլորտը, որը անհրաժեշտ է երեխայի նորմալ ինքնադրսևորման և սիրո ուղարգանքի մթնոլորտի համար։ Առաջին վայրը ընտանիքն է։ Զրույցներ կանանց իրավունքների մասին հաղորդման այսօրվա թողարկման ընթացքում դարձյալ կանդրադառնանք ընտանիքում բռնության կանխարգելման, ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանության և ընտանիքում համերաշխության վերականգնման մասին օրենքին։ Մասնավորապես կքննարկենք այն միջոցները, որոնք ըստ օրենքի կկիրառվեն երեխաների և մեծահասակների խնամքի տակ գտնվող մարդկանց խնամակալության գործընթացը ճիշտ կազմակերպելու համար։ Եվ մեր հյուրն է Դավթաշեն վարչական շրջանի խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի քարտուղար, աշխատակազմի ընդհանուր բաժնի պետ Լիլիթ Հովոսյանը։ Շնորհակալություն Տիկին Հովոսյան մեր հրավերը ընդունելու համար։ Շնորհակալ եմ կրկին հյուրընկալվելու համար, շատ հաճելի է Քրիստինա ջան։ Թերևս սկսենք այն հարցից, թե ընդհանրապես խնամակալության և հոգաբարձության մարմինները ինչպիսի իրավունքներ ունեին և ինչպիսի պարտականություններ էին իրականացնում։ Խնամակալության հոգաբարձության մարմինները գիտենք, որ Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսգրքի 109-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն համարվում են տեղական ինքնակառավարման մարմինները, այսինքն այն մարմինները, որոնք իրենց լիազորությունների շրջանակներում իրականացնում են տեղական ինքնակառավարում։ Իսկ Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի 92-րդ հոդվածի համաձայն արդեն վարչական շրջանի ղեկավարները, որպես տեղական ինքնակառավարման մարմին, սահմանում են խնամակալություն, հոգաբարձություն և դրանից բխող այլ գործառույթներ։ Խնամակալության և հոգաբարձության մարմինները իրենց գործունեությունն իրականացնելից հիմնվում են քաղաքացիական, ընտանեկան, կանոնադրության, միջազգային ոլորտներին, երեխաների պաշտպանության բնագավառում նվիրված օրենքների հիման վրա, երեխաների իրավունքների պաշտպանության մասին օրենքի հիման վրա և այլ իրավական ակտերի վրա, որոնք կարող են իրենց գործունեության ընթացքում հիմք հանդիսանալ և ղեկավարվելու սկզբունքայնության կարևորության նշանակություն ունենալ։ Հիմա դուք օրենքների մի հսկա փաթեթ առանձնացրեցիք, այս նոր օրենքը, որը արդեն 2 տարի է կիրառության մեջ է, որևէ կերպ փոխել է խնամակալության և հոգաբարձության մարմինների աշխատանք։ Նախորդանով է տարածվում նրանց։ Առանձնացնեմ այսպես, նոր օրենքի 18-րդ հոդվածի համաձայն խնամակալության և հոգաբարձության մարմիններին տրված է լիազորություն։ Լիազորություն երեխաների ընտանիքում բռնության կանխարգելման և ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանության նպատակով դիմելու պաշտպանական որոշում կայացնելու առումով դիմելու դատարան։ Ինչպես նաև լիազորություն է վերապահված, որ եթե կայացվել է որոշում, պաշտպանական որոշում կամ անհետաձգելի միջամտության որոշում, այն անձանց նկատմամբ, որոնք հանդիսանում են օրինական ներկայացուցիչը երեխաների կամ անգործունակ կամ սահմանափակ գործունակ ճանաչված անձանց նկատմամբ, խնամակալության հոգեբարձության մարմինները անմիջապես ձեռնամուխ են լինում նշված անձանց հետագա խնամքը կազմակերպելու համար։ Նշված օրենքը լիազորությունները վերապահել է հենց կոնկրետ բռնության առումով այդ իմ թվարկած գործառույթների վերաբերյալ։ Այսինքն, ինչ է ստացվում, կանխարգելման առումով միջամտություն ենք ունենում այն դեպքում, երբ որ խնդիրը վերաբերվում է երեխային, անգործունակ ճանաչված կամ սահմանափակ գործունակ ճանաչված անձանց հետ։ Գիտենք, որ նույնիսկ եթե ընտանիքում բռնություն գործադրման դեպքում, եթե անչափահաս երեխայի նկատմամբ չի գործադրվել, դա ևս շատ էական նշանակություն ունի, որովհետև գիտենք, որ ձևավորում է հենց ընտանիքում երեխան ինչ տեսնում է, սովորում է բռնությունը, իրենից ծնում է բռնություն, որը որ գուցե եւ այդ պահին չկարողանա, չի անդրադառնա երեխայի վրա, բայց հաստատ տարիներ հետո իր արտացոլումը դրսևորում է, թե վարքագծում, թե սոցիալական, կրթական, ամեն բնագավառում։ Եվ այս առումով միջամտելու անհրաժեշտություն է լինում ըստ օրենքի շրջանակների։ Միջամտելու, այսպես ասեմ, օրենքի ընդունումից ի վեր, հատկապես մեր Դավթաշեն վարչական շրջանում երբևէ պաշտպանական որոշման կայացմելու առումով խնամակալության մարմինը չի դիմել դատարան, որովհետև նման դեպքեր չեն արձանագրվել մեզ մոտ։
Բայց միանշանակ ասել, որ չի եղել նման դեպք, չենք կարող, որովհետև գիտեք, հանրությունը ինչպես է ընկալում, ընտանեկան բռնությունը, երեխայի նկատմամբ կիրառված բռնությունը, գուցե չի բարձրաձայնվել, այդ դրա պատճառով էլ մենք չենք դիմել, այսինքն տեղեկացված չեն։ Այդ առումով չունենք որևէ օրինակ, որ պաշտպանական որոշման հայցով կարողանանք դիմել դատարան։ Եթե ենթադրենք եղել է նման դեպք և պետք է դիմեիք պաշտպանական որոշման համար, սա այն կնոջ համար, թե երեխայի համար պետք է դիմել պաշտպանական որոշման։ Ոչ, ուրեմն այսպես, խնամակալության հոգաբարձության մարմինը իրականացնում է երեխաների շահերի պաշտպանությունը։ Գուցե այս պահին սխալ հնչի, բայց ցանկացած բռնության դեպքում կոնկրետ մեր գործառույթի շրջանակներում պետք է գերակայի երեխայի շահը։ Կանանց նկատմամբ բռնության դեպքերը ևս շատ խոցելի են, շատ վատ են, որովհետև անմիջապես անդրադառնում են երեխայի վրա, բայց նման դեպքերին մեզ որևէ լիազորություն վերապահված չի միջամտելու։ Իսկ եթե խնամակալը մայրն է կամ չգիտեմ հայրն է, ում դեպքում, այսինքն խնամակալության և հոգաբարձության մարմինը արդյոք չպետք է նրանց իրավունքներով ևս զբաղվի։ Ծնողների մասին։ Այո, ծնողների մասին։ Չէ, այդ դեպքում ոստիկանության գործառույթն է։ Տեսեք, պաշտպանական որոշման համար կոնկրետ, եթե մենք խոսում ենք այդ ոլորտի վերաբերյալ, իրավունք ունեն դիմել կամ բռնության ենթարկված անձը, կամ ենթադրյալ բռնության ենթարկված անձը, նրա մերձավոր ազգականները և այլն, ինչպես նաև իրենց համաձայնության աջակցության կենտրոնը։ Բայց անչափահասի և անգործունակ ճանաչման դեպքում նման լիազորությունը վերապահված է մեզ, խնամակալության մարմին և, ինչպես նշեցի, նաև նրանց, ում նկատմամբ կիրառվել է բռնություն։ Այս դեպքում մեր լիազորությունների սահմանազանցում կդիտարկվի, ինչպես նշեցիք, կնոջ հայրիկի կամ մայրիկի համար միջամտելը, որովհետև մեր գործառույթը հստակ օրենսդիրը մատնանշել է, որ միայն երեխայի շահերի բախման դեպքում կարող ենք միջամտել։ Այս դեպքում մի քիչ ընդլայնացված, որտեղ գիտեք, ընտանիքում, տեսեք, եթե կոնկրետ բռնություն չի ենթարկվում երեխան, բայց այդ երեխայի աչքի առաջ բռնության է ենթարկվում և պարբերաբար բռնության է ենթարկվում մայրը, ինքը արդեն ֆիզիկապես չէ, բայց հոգեպես զգում է, չէ, այդ բռնությունը։ Ու այդ երեխան մեծանում է այդ մթնոլորտում։ Եվ իր մեջ այդ ամեն ինչը նստում է ժամանակի ընթացքում, ինքը արդեն ոչ միայն անմիջական կատարող բռնության ենթարկված անձը դիտարկվում, բայց ականատես է լինում այդ բռնության։ Եվ երեխայի մեջ նստում է այդ մտածելակերպը, որ ուրեմն դա կարելի է, թույլատրելի է, որ կարողանում է բռնության ենթարկել, և իր մոտ տարիների ընթացքում դա հիմնավորվում է։ Կամ ընդհակառակը տրավմաներ առաջացնել, որոնք կարող են թերապևտիկ, իհարկե, առողջական, կրթական, որովհետև տեսեք, երեխան չի կարողանում կենտրոնանալ իր դասերի վրա։ Բոլորը զարմացած են, որտեղ գիտեմ, որ շատ խելացի երեխա է ու զարմանալիորեն ինչի չի կարողանում, տեսեք, դպրոցում հարց է բարձրացվում, դասերին չի պատրաստում և այլն։ Մենք միանգամից մտածում ենք, որ ուրեմն դեռահասության տարիքն է, ուրեմն ինքը հետաքրքրասիրությունները մարել է այդ հանդեպ, բայց դա կարա լինի ընտանիքում բռնության կիրառման հենց հիմքի հետևանք, այսինքն ինքը չի կենտրոնանում կրթության վրա։ Կարա լինի դա, էլ չեմ խոսում ստրեսներից, հոգեբանական և այլն ավենախորքային առողջական խնդիրներից, այսինքն ցակացած բռնության հետևանք անդառնալի է։ Եթե անգամ չի դիմելու դեպքեր չեն եղել պաշտպանական որոշման, այդուհանդերձ դուք գործ ունեցել եք նման դեպքերի հետ, անգործունակ ճանաչված է և երեխաների նկատմամբ իրականացված որևէ գործողության հետ, ինչպիսի գործառույթներ է վերապահված խնամակալության և հոգաբարձության մարմիններին, ոչ միայն օրենքով, այլ ընդհանրապես պրակտիկայում ինչ եք անում։ Տեսեք, խնամակալության և հոգաբարձության մարմինները սահմանում են խնամակալություն և հոգաբարձություն։ Խնամակալություն սահմանվում է մինչև 14 տարեկան երեխաների նկատմամբ, որոնք մնացել են առանց ծնողական խնամքի, երբ ծնողները մահացած են, անհայտ բացակայող են, ժամանակավորապես բացակայում են, չեն կարող իրականացնել երեխաների խնամքը և այլ նշված հիմնավոր պայմաններում, որը ամրագրված է թե օրենքում, թե մեր կանոնադրությամբ։ Հոգաբարձություն սահմանվում է 14 տարեկանից բարձր, մինչև 18 տարեկան երեխաների նկատմամբ։
Ստայության ստեղ օրենսդիրը տարանջատել է միայն անվանման առումով, որովհետև նույն խնամակալ և հոգաբարձու կարող են դառնալ չափահաս, գործունակ և սահմանված կարգով առողջական խնդիրներ չունեցող անձինք։ Իրականացնում ենք նաև գործառույթներ անգործունակ ճանաչված, սահմանափակ գործունակ ճանաչված անձանց նկատմամբ։ Նշված գործառույթի իրականացումը հենց մեկնարկվում է դատական պրոցեսի ընթացքում, երբ որ մենք որպես իրավասու անձ ընդգրկվում ենք նշված գործով, մասնակցում, ներկայացնում մեր դիրքորոշումը, նշանակվում է համապատասխան փորձաքննություն, անձը ճանաչվում է անգործունակ, անգործունակ ճանաչվելուց հետո դատարանը որոշում է կայացնում անձին անգործունակ ճանաչելու մասին, որը մտնում է սահմանված կարգով ուժի մեջ։ Ուժի մեջ մտնելուց հետո մենք նշանակում ենք անգործունակ անձի նկատմամբ խնամակալ։ Նույն պայմաններով խնամակալ նշանակվում ենք անմերձավոր ազգականները, իսկ եթե այդպիսիք չկան, ապա չափահաս գործունակ և օրենքի պահանջները բավարարող այլ անձինք։ Իրականացնում ենք նաև կանոնադրությամբ սահմանված մի շարք գործառույթներ կապված երեխաների շահերի պաշտպանության հետ։ Ծնողների միջով առկա վեճ բնակության վայրի հետ կապված, երբ որ կա ծնողների մեջ առկա վեճ տեսակցության կարգի հետ կապված, ներառյալ գիշերակացով տեսակցության, երկարաժամկետ տեսակցության, ծնողական իրավունքների սահմանափակման վերաբերյալ գործերով, այսինքն այն բոլոր գործերով, որոնք քիչ թե շատ ընտանիքին առաջվում են ու մեր ընտանիքի բուն օղակը դառնում է երեխան։ Երեխայի շուրջ պտտվող ցանկացած գործողություն կարող կատարվում խնամակալության հոգեբարձության մարմնի կողմից։ Տեսեք, խնամակալության հոգեբարձության մարմնին կից գործում է հանձնաժողով։ Հանձնաժողովը կազմված է 5-9 անդամներից, որոնք ունեն տարբեր մասնագիտություն, ներառված է կազմի մեջ իրավաբան, մանկավարժ, հոգեբան, այսինքն այն օղակն է, որը ձևավորվում է համալիր աշխատանք տանելու համար։ Հանձնաժողովը կատարում է մի շարք գործառույթներ, որից հետո ներկայացվում է խնամակալության մարմնին և վերջնական որոշում է կայացվում։ Այսինքն դուք նշեցիք այն ուղղությունները, որոնց կարող էր մարդը առնչվել՝ իրավաբանությունը, սոցիալական աշխատողի աշխատանքը, հոգեբանությունը և այլն։ Այսինքն տեսեք, այստեղ գործունենք մենք համալիր աշխատանքի հետ, որովհետև հոգեբանը մասնագիտորեն տանում է այն աշխատանքը, որը խիստ մասնագիտական է և գուցեև, ոչ թե գուցեև, այլ հաստատ իրավաբանը չի կարող ունենալ։ Նույնը մանկավարժական մոտեցումը կարող է լինել այնպիսին, որը իրավաբանի մոտ բացակայում է։ Իսկ այդ երկուսի համադրությամբ էլ կարող է ունենալ իրավաբան այնպիսի իրավական գիտելիքներ, որոնք համալիր ամփոփեն ձեռք բերված ամբողջ գործի տվյալները և որոշում կայացվեն ճիշտ։ Հիմա դուք այս ոլորտում բավական երկար եք և ձեր պրակտիկայում դեպքեր եղել են, որոնք նաև արտառոց են։ Հիշեք այդպիսի դեպքեր, որոնց առնչվել եք դուք և ինչպիսի լուծումներ տրվեցին նման պարագաներում։ Արտառոց դեպքերի վերաբերյալ վերջին 2 տարիներում անկեղծ ասած դրանից առաջ նաև հասորեն դուք դրանից առաջ են եղել, բայց վերջին 2 տարում գրեթե շատացել է երեխաների բնակության վայրը, հոր բնակության վայր սահմանելու պահանջը, կոնկրետ մեր վիճակագրական տվյալներով եմ ասում։ Նախկինում, եթե մեր մեջ նստած է տենց մենտալիտետ, չէ՞, երեխան պետք է ապրի մամայի հետ, այս վերջին 2 տարում հայցերի գերակշռող մասը եղել է հայրիկի պահանջը, բնակության վայր սահմանել է երեխայի հոր բնակության վայրը։ Տեսեք, ամենախոցելի կինը այն կինը մայրն է, ճիշտ է, երբ որ առնչվում է երեխային։ Այդ դեպքում հայրը ուզում է, չգիտեմ, ինչ որ առումով, չգիտեմ, այլ տարբերակ չկա ընտանիքը փրկելու, վերականգնելու, ինքը իր երազած ընտանիքը չի կազմել, միասին չեն ապրում, չգիտեմ, կորցված, պատկերացված ընտանիքի մասին իր երազանքները չի իրականացվել։ Այս դեպքում հայրը ամեն ինչ փորձում է անի մայրիկին երեխայից կտրելու և դեպի իրեն քաշելու։ Տեսեք, այստեղ գործ ունենք հոգեբանական չբացահայտված բռնության հետ։ Ինչի եմ ասում։ Մորթ է երեխայի նկատմամբ։ Հոր երեխայի հանդեպ, որովհետև ամեն ձևով, ֆինանսական, նյութական, ուստեղ շատ կարևոր է երեխայի տարիքը։
տեսեք, հեշտ է շատ մատչելի կարողանում են դեպի իրենց կողմը ու տրամադրել դեպի մայրիկի կողմ մինչև 8 տարեկան, չէ, մինչև 10 տարեկան երեխաների, նույն խաղալիքների խոստումամբ, զվարճանքի վայրեր այցելելու խոստումամբ, այսինքն այն ինչը որ ավելի երեխայի կապտիզներն ու ցանկությունները հեշտ է կատարվում, քան մայրիկի մոտ։ Այս դեպքում որպես զենք են օգտագործում երեխաներին եւ փորձում են շեղել։ Մենք ստեղ շատ բացահայտ, բայց չբարձրաձայնված բռնության հետ գործ ունենք։ Ու սա մնում է չբացահայտված այնքանով, որովհետեւ իրականում, եթե այսպես վերլուծենք, կասենք, այստեղ բռնության դեպք չի եղել, չկա։ Հայրիկն է, հոգատար ծնողը, ուզում է իր մոտ ապրի, չէ՞ որ ծնողներն ունեն հավասար իրավունքներ եւ պարտականություններ։ Բայց մյուս կողմից շատ շատ կարևոր է ուսումնասիրել, խորքային ուսումնասիրել երեխայի հետ կատարվելիքը, հոգեբանության հետ, թե արդյոք երբ որ երեխան ցանկություն է հայտնում մնալ հայրիկի հետ, դա հուզական կապ է, նյութական կապ է, թե ինչ որ դասերից հետ կանչելու, ավելի զվարճանքով զբաղվելու արտոնություն ստանալը։ Այդ ես ինչի եմ բարձրաձայնում, որովհետև հենց այդ դա որակումը տալիս է համալիր աշխատանքի արդյունքը, շատ կարևոր է, ու այս դեպքում ես շատ կարևոր եմ համարում նույն ընտանեկան բռնության վերաբերյալ դեպքերի շուրջ առնչվող ցանկացած մասնագետի, լինի խնամակալության մարմին, ոստիկանություն, թե աջակցության կենտրոն, սեմինարները, դասընթացները, մասնագետների պրոֆեսիոնալիզմը, որովհետև հենց այդ թվարկած արդյունքների շնորհիվ մենք կարող ենք հասնել բռնության կանխարգելման, բացահայտման, թվերի պակասի, ինչի՞ չէ, ընդհանրապես վերացնելու դեպքերի հետ։ Հիմա դեռ դրան մենք մանրամասն կանդրադառնանք, բայց դուք հետաքրքիր բացահայտման մասին ասացիք։ Եթե դա համալիր աշխատանքի շնորհիվ բացահայտվում է, այդ գալիս է կան եզրակացության, որ եթե այս քայլը արվում է, ապա այս միտումը կար, ինչպես կարող են ազդել հոգաբարձության և խնամակալության մարմինները այդ գործի առնչությամբ որոշումների վրա։ Տեսեք, ուրեմն ես կոնկրետ դեպքի մասին եմ խոսում, երբ որ մեր խնամակալության հոգաբարձության մարմնի հանձնաժողովի ներկայացուցիչ, ինքը հոգեբան, շատ պրոֆեսիոնալ, երկար տարիներ է աշխատած հոգեբան, աշխատում է երեխայի հետ, իր եզրակացությունը գրում, կիրառում է մեթոդական մի շարք ուղեցույցներ ըստ տարիքային հատկանշակը, մի խոսքով մասնագիտական առումով ցուցաբերում է անհրաժեշտ բոլոր աջակցությունը։ ներկայացնում ենք դատարան, այստեղ սկսվում է կողմերի մեջ բախում։ Տեսեք, մեկի ենթադրենք այն եզրակացությունը, որում սրտով չի հայրիկի, ինքը ներգրավում է գործին անկախ հոգեբան, փորձելով առաջնորդվել, որ ես ինքս ուզում եմ փորձակրություն նշանակվի, որովհետև չեմ վստահում ձեր հոգեբանին։ Մյուս կողմի սրտով է գրեթե, ու ինքը ասում է, չէ, շատ օբյեկտիվ եզրակացություն է, ճիշտ է ասում, այն ինչ կատարվում է երեխայի հետ արտացոլված է այդ փաստաթղթում, այսինքն պետք չի։ Այ հենց այստեղ ծնողների, ծնողավարական հմտությունների հետ ենք վախվում։ Տեսեք, իրանք չեն մտածում, որ խնամակալության մարմինը գործով չշահագրգռված, որևէ կապ չունեցող երրորդ անձ է, որին հետաքրքրում է միայն երեխայի իրավունքներն ու շահերը, ու մենք կոչված ենք այդ իրավունքների ու շահերի պաշտպանությանը։ Այս դեպքում ծնողների մեջ անպայման տենց կարծրատիպը նստած, որ եզրակացությունը ի օգուտ մայրիկի էր կամ ի օգուտ հայրիկի։ Շատ քիչ դեպքեր են, երբ կարողանում են կողմեր ընկալել այդ եզրակացությունը ի օգուտ երեխայի, այսինքն այն, ինչի համար կոչված ենք բոլորս աշխատելու։ Ու ստեղից մեր խնամակալության հոգաբարձության դերը լինում է այնքանով, որ ներկայացված եզրակացությունը ոչ միայն հոգեբանի, տեսեք, բացի հոգեբանի եզրակացությունից, մենք նաև ներկայացնում ենք գործին վերաբերվող ամփոփ եզրակացություն, որը դատարանը այլ ապացույցների հետ համադրելով վերջնական որոշում է կայացնում։ Իհարկե, նշված եզրակացությունը ունի խորհրդատվական բնույթ, այսինքն դատարանը կաշկանդված չի մեր ներկայացված եզրակացությամբ։ Դուք հարցնում եք, ինչ իրավունքներ ունենք, չէ՞, մենք այդ ոլորտում ինչով կարող ենք անել։ Գրեթե չեն եղել դեպքեր, որ դատարանը մանրամասն չուսումնասիրի նշված գործերը, քանի որ վերաբերվում է երեխայի հետ։ Բայց այստեղ մեր շատ կարևոր նաև դատարանի եզրահանգումները, որ խորհրդատվական բնույթ կրելով հանդերձ խնամակալության և հոգաբարձության մարմնի
եզրակացությունը իր մեջ պարունակում է այնպիսի համալիր աշխատանքի արդյունք, որը որ դատարանը այդ պահին կարող է այլ փաստաթղթերում չտեսնել, որովհետև նույն խնամակալության հոգաբարձության հանձնաժողովի աշխատակիցները մշտադիտարկումների արդյունքով վեր են հանում այն ամենը, ինչ ընտանիքում է թաքնված. Ներառյալ չբարձրաձայնված բռնություն, ներառյալ երեխայի այս կամ այն ծնողի մոտ բնակվելու ցանկություն, տեսեք, ցանկության հիմքը շատ կարևոր է, կարևոր է այնքանով, որտեղ մենք անդրադառնում ենք արդյոք այդ հիմքում ընկած է իրոք երեխայի կամքը, հուզական կապը, թե ուղղակի տարիքային կապրիզա, որտեղ որ ավելի հեշտ են բավարարվում իր ցանկությունները։ Ենթադրենք, մայրիկը պարտադրում է դասերը խստորեն հետևել ու նույնիսկ ոչ մի բաց թողում չանել, բայց նույն հաջողությամբ հայրիկը կարա շատ մակերեսորեն նայելով ու շատ թեթև տանի, որ նույնիսկ այդ օրվա դասերը ամբողջությամբ չի կատարել։ Այստեղ պարզ է, որ երեխան ցանկություն կհայտնի արդեն ապրել այն ծնողի հետ, որի մոտ ավելի իր առօրյան թեթև է դառնում։ Բայց այստեղ բախում կա փաստորեն ցանկության և նրա լավագույն շահի միջև, ինչպես եք կողմնորոշվում։ Ես հենց դրա համար ասեցի, ցանկությունն ու երեխայի լավագույն շահը ապահովելը շատ տարբեր բաներ են, ու այդ կողմնորոշվելու համար շատ մեծ ճանապարհ է պետք։ Տեսեք, գործը ստանում ենք, այդ գործով ենթադրենք, եթե դատարանը մի 3-4 նիստ է անում և դատևում է 3 ժամ, օրինակի համար եմ ասում, ապա խնամակալության հանձնաժողովում կոնկրետ մեկ դեպքեր ունենք արդեն 3-րդ տարին է քննվում գործը, ու այդ գործերի վերաբերյալ մեր մշտադիտարկումները, դպրոցից հարցումներ, հարևանից հարցումներ, եթե մանկապարտեզա մանկապարտեզում երեխայի առօրյայից հարցումներ, այսինքն ամբողջական փաթեթ է ստեղծվում, ու այդ փաթեթի ստեղծված ձեռք բերված ապացույցների հիման վրա մենք կարողանում ենք ներքին համոզմամբ, հետազոտությունների արդյունքով, երեխայի կարծիքը լսելով վերջնական եզրակացության գալ, արդյոք ծնողի մոտ բնակվելը լավագույն շահի ապահովում է, թե ուղղակի երեխայի պահիտակի ցանկություն։ Այդ առումով շատ կարևոր է վերջնական, որտեղ մենք գործ ունենք երեխայի հետ։ Հիմա պատկերացրեք մի իրավիճակ, երբ բռնություն է գործադրվում ընտանիքում և երեխան բնականաբար դրանից տուժում է և այլն։ Եթե շարունակի անգամ կողմերից մեկի մոտ մնալ, հնարավոր է, որ նորից այդ տրավմատիկ հիշողությունները լինեն կամ նրանք նորից հանդիպեն իրար և նորից խնդիրներ առաջանան և դրանց ականատես լինի երեխան։ Այս դեպքում խնամակալության մարմինը նրան իր հովանուտակ առնելու և ուրիշ տեղ տանելու հնարավորություն ունի, թե չունի։ Ինչպես են վարվում նման դեպքերում։ Տեսեք, խնամակալության հոգաբարձության, եթե ոստիկանությունը կիրառելով որոշակի նախազգուշացման, անհետաձգելի միջամտության և պաշտպանական ինչ-որ որոշումների կիրառումը ապահովելու ընթացքում վերաբերվում է շահերը առնչվում անչափահաս երեխաներին կամ դատական կարգով անգործունակ կամ սահմանափակ գործունակ ճանաչված անձանց, այդ դեպքում անհապաղ մեզ որոշման պատճենը և արձանագրությունը ուղարկում են անհրաժեշտ միջոցներ ձեռնարկելու համար։ Ոչ ուշ քան 24 ժամվա ընթացքում խնամակալության կամ հոգեբարձության մարմինը պարտավոր է նշված անձին բռնության ենթարկված անձի վերաբերյալ, եթե անչափահաս երեխա է, ուրեմն խնամքի հարցն ենք լուծում, իսկ եթե դատական կարգով անգործունակ կամ սահմանափակ գործունակ ճանաչված անձա, հետագա տեղավորման հարց ենք լուծում։ Անպայման միջամտությունը կայանում է այդքանում, որովհետև եթե բռնության ենթարկված անձը անչափահաս կամ անգործունակ ճանաչված անձ է, ապա այս դեպքում խնամակալության և հոգաբարձության մարմնի լիազորությունները, արդեն ասեցի, այս ձևով կարգավորվում են և մենք անմիջականորեն առնչվում ենք նշված գործառույթին։ Հիմա որպեսզի ընդհանրապես այդ մարմինները գործ ունենան ընտանիքի հետ, նրանք պետք է փոխգործակցեն, շփվեն, բայց գուցե նաև լինի հետևյալը, որ ընտանիքի անդամների կողմից ասվի, իսկ ինչ գործ ունեք ընդհանրապես մտնել մեր անձնական միջավայր, այս դեպքում փոխգործակցությունը ինչպես պիտի լինի։ Ճիշտ նկատեցիք, Քրիստինե ջան, եւ մեր իրականության մեջ անկեղծ ասած դա տարածված երևույթ է կրում։ Սա արդեն խոսում է մարդու իրավագիտակցությունից։ Եթե մարդը իրավագիտակցությունը ներում է հասկանալու խնամակալության մարմնի միջամտությունը ընտանիքին, ինքը նման հարց չի բարձրացնում, բայց ունենք շատ դեպքեր, երբ որ ամենախոցելի գործը տեսնելուց թույլ չեն տալիս առնչվել այդ խորցին, նույնիսկ
հաշտության, խորհրդատվության, չգիտեմ, օրինակներ բերելու կարգով փորձում ենք ընտանիքում համերաշխություն բարձրացնել։ Այդ դեպքում շատ կարևոր է վերհանել բոլոր այն խնդիրները, որոնք կան ընտանիքում։ Մի ընտանիքի փորձի բարձրաձայնումը հասարակության մեջ տարածումը մյուս ընտանիքի համար արդեն կանխարգելման սկզբունք է դառնում։ Եվ այդ դեպքում ոչ թե խոչընդոտում են խնամակալության մարմնի գործունեությանը, այլ իրենք են դիմում, որպեսզի մենք որևէ ձևով այդ հարցին լուծում տալ։ Քանի որ ներկայումս գիտենք, դատական համակարգը ծանրաբեռնված է գործերով և դատական պրոցեսները երկարատև են։ Ու բոլորի համար առաջնահերթը հենց խնամակալության մարմնի շատ ավելի մատչելի, կարճ ու արդյունավետ ճանապարհը խնամակալության մարմնին դիմելը։ Եղել են դեպքեր, երբ որ դիմել են ամենահասարակ տեսակության համար, երեխաների տեսակության համար վեճ առաջացել, դիմել են, ուզացել են դատական կարգով լուծեն, բայց բացատրել են երկարատև աշխատանք տանելուց հետո հոգեբանը, շատ կարևոր է, որ հոգեբանը աշխատի ընտանիքի հետ, որովհետև ընտանիքը մենակ երեխային լսել է, չի կարտա այն, ինչ որ ընտանիքին երեխային լսել մայրիկի և հայրիկի ներկայությամբ, որտեղ ամբողջական կարծիք են կազմում արդեն այդ ընտանիքի մեջ։ Մի խոսքով, այդ աշխատանքը տանելուց հետո մենք հասնում ենք արդյունքի, որ տեսակցության այդ ոչ թե 3-ից 3.5 պետք է տեսակցեմ, այլ 4-ից 4.5 ինձ այդ ժամին ահարմար, այս կարծրատիպերը վերանա մարդկանց մեջ, բացատրելով շատ հասարակ բան, որ ցանկացած որոշում կայացնելուց ոչ թե պետք է ծնողներից որևէ մեկի շահը գերակայի, այլ երեխայի լավագույն շահի գերակայության մասին ենք խոսում։ Այս դեպքում, եթե ծնողը աշխատում է այն ժամերին, երբ որ համընկնում է երեխայի դպրոցական դասերի ժամերին տեսակցությանը, բնականաբար նման բան չի կարող լինել, քանի որ մենք խաթարում ենք կրթությանը ու չենք կարող տեսակցության ժամ սահմանել այն ժամին, երբ որ երեխան պետք է ու ինքը իրավունք ունի այդ ժամին կրթություն ստանալ։ Մենթալիտետը ընդհանրապես ինչ կապ ունի։ Կարծես թե մենք հայերս շատ ենք սիրում մեր երեխաներին, բայց սիրելուվ հանդերդ պետք է նաև հարգել նրանց իրավունքները։ Այս դեպքում երբեմն շատ սիրելը խանգարում է նաև նրա իրավունքների հարգմանը։ Ճիշտ եք, այս դեպքում ես կասեի գերխնամքը։ Այո։ Ծնողների կողմից գերխնամքը շատ վնասում է երեխաներին, որտեղ մենք առնչվում ենք, օրինակ, 5 տարեկան երեխայի հետ, որը ինքնուրույն չի կարողանում հագնվի, որովհետև մինչև 5 տարին լրանալը մայրիկը ինքն է երեխային հագցրել, կերակրել, այսինքն այդ գերխնամքը վնասում է երեխայի ինքնիրունության ձևավորմանը։ Այստեղ շատ նորից անդրադառնամ ծնողավարման հմտությանը, որ պետք է հենց երեխաները իրենք որոշեն, իրենք թույլ տան, որ ծնողները թույլ տան, որ երեխաները որոշեն իրենց համար լավագույն շահի պաշտպանությունը։ Տեսեք, մենք ասում ենք պետք է ապահովենք երեխաների կենսակերպը։ Կենսակերպ ապահովելը իր մեջ հոգևոր, լիարժեք, զարգացման ամբողջական փաթեթ է ներառում, ճիշտ է, առողջական, ֆիզիկական, հոգևոր։ Եվ մենք երբեմն, մենք ասելով ծնողներս ի նկատուն եմ, երբեմն մենք գերխնամքով վնասում ենք երեխաներին, թողնելով ինքնուրույն ձևակերպել իրենց եսը։ Դա կարող է այդ պահին չերևալ մեր աչքին որպես ծնող, բայց տարիների ընթացքում դա անդրադառնում է երեխաների անհատականության վրա։ Մի բան է, երբ ընտանիքը բաժանում է և երեխան խնամակալության մարմնի հոգատության ներքո է հայտնվում, այն դեպքերում, երբ ծնողները ուղղակի իրար չեն հասկացել և միմյանցից բաժանվում են, և երկրորդ դեպքը, երբ որ կա բռնություն այդ ընտանիքում և պարբերական է այդ ամենը, այս դեպքերը ձեզ համար, ինչպիսի առանձնահատկություններով են առանձնանում։ Ասեմ, Քրիստինե ջան, ուրեմն, երբ որ ամուսին բաժանվում են իրարից, դա ևս ցավալի է, որովհետև մենք բոլորս գիտենք, որ երեխան լիարժեք զարգացման հիմքը ընտանիքն է, ու շատ անկախ ամեն ինչից, թե ծնողները առանձին ապրելով որքանով կապահովեն երեխաների համար լիարժեք կենսապայմաններ, դա կարևոր չի։ Կարևորը ընտանիք հասկացությունը երեխայի մեջ չխաթարվի, երեխան տեսնի այն, ինչը ինքը կարդացել է գրքերում, տեսել է ընկերների ընտանիքներում և այլն։ Այսինքն, նույնիսկ ամենաքաղաքակիրթ ձևով ամուսնալուծված ընտանիքներում երեխայի արժեհամակարգը խանգարվում է։
խանգարվում է այնքանով, որովհետև եթե ինքը դպրոցական ընկերների մոտ, դասընկերների մոտ հյուր գնալիս տեսնում է, որ այդ նույն ընտանիքում կա և հայր և մայր, ինքը անպայման տուն վերադարձնելուց հարցնում է, ինչի այսպես, ինչի այնպես. Դա այնքան նրբանկատորեն պետք է աշխատանք տանել երեխաների հետ, որպեսզի այդ բացը իրենց մոտ ինչ որ ձև լրանա, առավել ևս, երբ որ տարիքային առանձնահատկությունների հետ գործ ունենք։ Օրինակ, շատ մատչելի է փոքր տարիքում, մինչև 3-4 տարեկանը, երբ որ երեխան այնքան էլ չի ընկալում ինչ է կատարվում իր շուրջը, չնայած տարիքային առանձնահատկությունները հարաբերական են, այնքանով որ երեխաները տարբեր ընկալումներ ունեն ու ցանկացած գործ, ես ձեզ ասեմ, նույնիսկ նույն տարիքի երեխայի մոտ հասկացվածությունն ու ընկալումը լրիվ տարբեր է լինում։ Ինչ վերաբերում է բռնության ենթարկված ընտանիքում, այդ երեխան պարբերաբար այդ հոգեկան ստրեսը ապրում։ Ինքը տեսնում է արդեն ձևավորված ընտանիք, բայց ինքը արդեն պատկերացնում է, որ ընտանիքը տենց էլ պետք է լինի բռնության, թե ֆիզիկական, թե հոգեկան, այսինքն իր մոտ հարատև է, տևական ժամանակով դա իշխում է։ Եվ ինչպես ասացի, այն դեպքում, նույն այս դեպքում ինքը որոշ առումով հետագայում բարձրաձայնում է երեխու մոտ առաջանում են առողջական, ֆիզիկական ստրեսներ։ Մենք խոսեցինք երեխաների մասին հիմնականում, բայց նաև ընտանիքում կարող են լինել ոչ երեխաներ, բայց անգործունակ ճանաչված։ Այս դեպքում բնականաբար աշխատանքի այլ յուրահատկություն կա։ Այս դեպքում ինչպես են վարվում։ Անգործունակ ճանաչված անձանց հետ աշխատանքի յուրահատկությունը կանգնում է նրանում, որ ավելի շատ մոտեցումը փոխվում է։ Մոտեցումը փոխվում է իրավական դաշտով, բայց հուզական դաշտով նույնն է, որովհետև անգործունակ հենց ասելով մենք հասկանում ենք այն անձը, ով չի գիտակցում իր կողմից կատարված արարքները և չի կարող պատասխանատվություն կրել իր արարքների հանդեպ։ Նշման դեպքում գրեթե նույնականացվում է երեխային, այսինքն ինքը չի իր արարքները գիտակցում, չի կարողանում հետևություն։ Դրա համար օրենսդիրը սահմանել է և հենց անգործունակ կամ սահմանափակ գործունակ անձանց նկատմամբ խնամակալություն սահմանելու ինստիտուտը, այսինքն դա այն մարդն է դառնում, որը որ խնամարկյալ է հանդիսանում, օրենքն է ասում, որ խնամարկյալի անունից կընկնում է գործարքներ, իր փոխարեն կատարում է բոլոր անհրաժեշտ գործողությունները։ Այն դեպքում, երբ անձը չի ունենում որևէ մերձավոր ազգական, որ կարողանա իր խնամակալ նշանակվել, խնամակալության և հոգաբարության մարմինն է դառնում խնամակալ նշված անձի նկատմամբ և առաջնորդվում է օրենքով սահմանված կարգով հետագա գործողություններով։ Այս օրենքը 3 մաս էր նախատեսում, հա՞, կանխարգելում, պաշտպանություն և համերաշխության վերականգնում ընտանիքում, որը ի վերջո կբերեր նաև թե երեխաների, թե անգործունակ ճանաչված մարդկանց նավագույն շահի իրականացման։ Ինչպես կարող է ընդհանրապես օրենսդրական միջոցներով նպաստել այդ համերաշխության վերականգնմանը, կամ կանխումը հասկացանք, պաշտպանությունը հասկացանք, համերաշխության վերականգնումը ինչպես կարող է։ Տեսեք, օրենսդիրը սահմանել է հաշտեցման տարբերակը բռնության ենթարկված ընտանիքում, որպեսզի կարողանա ընտանիք արժեք հասկացությունը վերջնականապես չկորցնելու համերաշխության ևս մեկ հնարավորություն տա ընտանիքում, բայց երբ որ մենք գործ ունենք բռնության ենթարկված անչափահասի կամ անգործունակ ճանաչված անձանց հետ, այդ դեպքում հաշտություն չի իրականացվում։ Չի իրականացվում ու շատ ճիշտ է սահմանազատումը հենց այն պայմաններում, որովհետև եթե մյուս դեպքում մենք գործ ունենք չափահաս գործունակ անձանց բռնության դեպքերի հետ, այս դեպքում մենք գործ ունենք անչափահասի նկատմամբ, այսինքն արդեն բարդացված է չէ բռնությունը, և անգործունակ ճանաչված անձի նկատմամբ, այս դեպքում բացառելով հաշտությունը, իմ կարծիքով ավելի կանխարգելիչ մոտեցում է բռնություն չկիրառելու համար, որովհետև եթե օրենքը քեզ հնարավորություն չի տալու հաշտեցման, նաև կանխարգելում է, որ դու հնարավորություն չունես հաշտեցման, այս տարբերակով փորձի կոներ ամենասեղմ ժամկետներում կանխարգելել քո մեջ բարձրացված բռնությունը, նույնիսկ եթե դու փորձում ես կիրառել։ Այս օրենքը նաև հիմք հանդիսացավ, որ մի շարք այլ օրենքներում որոշակի փոփոխություններ մտցվեն։ Ձեր ոլորտին առնչվող ինչպեսի փոփոխություն տեղի ունեցավ այս 2 տարիների ընթացքում գործողության։ Փոփոխությունների առումով կարող են բարձրաձայնել նոր քրեական օրենսգրքում կատարվող փոփոխությունները, կատարված արդեն գնել փոփոխությունները
Առաջին անգամ մի ամբողջական գլուխ հանվիրված ընտանիքում բռնության դեմ գործադրված հանցագործությունների մասով 23-րդ գլուխն է, որտեղ նվիրված է մի ամբողջ 10 հանցակազմեր պարունակող հոդվածներ։ Այսինքն, այսինքն կարելի է հետևություն անել, որ ընտանիքի դեմ ուղված հանցագործությունները քրեաիրավական առումով էլ պաշտպանվող բնույթ են կրում։ Վերել են քրեական դաշտ, ավելի պարտավորեցնողա, կանխարգելողա, սաստողա, քան այլ վարչական պատասխանատվության ենթարկելը, որովհետև գիտենք տարբերությունը քրեական իրավական ոլորտում և վարչական ոլորտում։ Նախորդ երկու տարիների ընթացքում երկու անցյալ տարվա ընթացքում էր կարծեմ, թե այդ երկու դեպքն էլ երկու ակնհայտ և մեծ աղմուկանած դեպքեր եղան, մեկը Խաշթարակում տեղի ունեցավ, մյուսը Գյումրիում, երբ մայրու աղջիկ էին բռնության ենթարկվել։ Այս երկու դեպքերը, երբ նայում եք մասնագետի աչքերով, ինչպիսի բնորոշումներ են ստանում։ Սահմռկեցուցիչ դեպքեր, իրոք այդ երկու դեպքն էլ, հիմա նույնիսկ խոսելուց դա աննկարագրելի ծանր դեպքեր։ Ցավոք, այդ դեպքերի վերաբերյալ շատ բան չեմ կարող ասել, որովհետև մեզ չի առնչվում։ Քրեական գործերի վարուցից և հետագա ընթացքից տեղյակ չեմ, անկեղծ ասած, ինչ բնույթ է կրել, բայց այս երկու գործերն էլ մեծ աղմուկ են հնչեցրել Հայաստանի Հանրապետության մասշտաբում և գուցե հենց այդ հանրության մոտ բարձրաձայնել է նշված այդ աղմուկահարույց գործերը վերլուծելը, վերծանելը, հասարակությանը այս կամ այն ձևով հայտնի դարձնելը կանխարգելի նշված դեպքերը, որպեսզի չկարողանան։ Տեսեք, ես չգիտեմ, փորձաքննություն նշանակվել է այդ պապիկի նկատմամբ, որը ծեծի էր ենթարկել անչափահաս երեխային, ես չգիտեմ իր հոգեբանական վիճակը, բայց դա արդեն այլ ոլորտ է գնում։ Նույնիսկ եթե անգործունակ լինի կամ անմեղսունակ ճանաչվի պապիկը, որի արարքի հետևանքով երեխան ի վերջո ստացած մարմնական վնասվածքներից մահացել էր, ոչ մի այլ կերպ չի կարող արդարացնել։ Տեսեք, դուք խոսեցիք, երկու տեղում էլ մարզերի հետ են կառնչվում։ Ու այստեղ շատ կարևոր է նշել, որ բռնությունը ծնվում է սոցիալական, ֆինանսական, բարդ կենսապայմաններ ունեցող ընտանիքներում։ Սա չի նշանակում, որ Երևան համայնքում չկան բռնության դեպքեր, բայց խոցելի են մարզերը։ Մարզերում, որտեղ մեծ ընտանիքներ են ապրում, երեխաները շատ են, հա, 3 եւ ավելի եւ այլն, քիչ թե շատ ծնողները ավելի հոգսաշատ են, այսինքն ագրեսիան շատ է, դրսևորումը շատ է, այդ դեպքում բռնության գործադրման վտանգը ավելի մեծանում է։ Այսինքն այստեղ առաջին հերթին սոցիալական խնդիրների լուծման անհրաժեշտություն է առաջանում։ Խորքային է։ Ինքը խորքային ուսումնասիրության արդյունքը, բայց սոցիալականը շատ կարևոր է։ Այդ տեսեք վերջին պետական վիճակագրական տվյալներով 2019 թվականի առաջին կիսամյակում ընտանեկան բռնության դեպքերը ավելի քիչ են եղել, քան 2020 թվականին։ Սա կարող է պայմանավորված լինել նաև այս համաճարակի COVID-19 ընթացքում, երբ որ ընտանիքները մեկուսացվել են, չէ, ինքնամեկուսացվել են, այդ դրա հիման վրա առաջացել է սոցիալական, տնտեսական, նյութական խնդիր, ագրեսիայի դրսևորում, գուցե պայմանավորված է հենց դրանով, որ 2020 թվականի առաջին կիսամյակում ավելի շատ բռնության դեպքեր կան, քան առաջին կիսամյակում։ Այսինքն բռնության ուսումնասիրությունը շատ խորքային է։ Կարա լինի ծնողի ագրեսիվ պահվածքը, որ ինքը չգիտակցի էլ, որ դա բռնություն է, ու շատ դեպքերում այդպես էլ լինում է։ Ենթադրենք պարտադրաբար դասի ֆիզիկական ցավ պատճառելով դասի երեխային պարտադրելը, ինքը մայրական դաստիարակության տեսակ համարի ու չմտածի, որ դա կարա լինի բռնություն։ Ու այստեղ շատ հատկանշական է, եթե մենք ֆիզիկական բռնության դեպքում ունենք ցավ պատճառելու գործի հետ, հոգեկան բռնության դեպքում շատ կարևոր է որակել ճիշտ։ Տեսեք, հոգեկան բռնություն, մասնագետները կարող են այդ ասել, թե հոգեկան բռնության առումով երեխայի հանդեպ ինչ կարելի ապգրել, տեսեք, երկարատև, պարբերաբար ասելը, որ դու անընդհատ երկուսներ եք ստանում, դու լավ չես պարապում, տես քո դասընկերը միշտ ինք ես ստանում, դա եւս հոգեկան բռնության տեսակ կարա լինի, որը երեխայի մեջ մի օրերից մի օր արտահայտվի։ Հոգեկան բռնություն կարա լինի նաև իր սիրելի խաղից պարբերաբար զրկելը,
Անտեսումը։ Անտեսումը, բայց այստեղ մենք նորից գործում ենք շատ ներփանկատորեն, ասեմ, շատ մասնագիտորեն, պետք է պրոֆեսիոնալ մարդ լինի, որ կարողանա այդ ամեն ինչը ճիշտ որակի։ Որովհետև նորից վերադարձանք փաստորեն մասնագետների մասնագիտական պատրաստվածության խնդրին, որը որ ես շատ կարևորում եմ։ Ցանկացած մասնագետ լինի խնամակալության, ոստիկանության, մանկավարժ, դպրոցի ուսուցչուհի, այն օղակը, որը առնչվում է երեխայի շուրջ, պետք է շատ պատրաստված լինի, պրոֆեսիոնալ լինի, որ կարողանա որակել։ Որտեվ ես կրկնում եմ, եթե ֆիզիկական բռնության դեպքում շատ ավելի մատչելի է որակելը, հոգեկան բռնության դեպքում մասնագիտորեն աշխատանքի շնորհիվ կարելի է տարանջատել իրոք հոգեկան բռնությունը, թե ուղակի ընտանեկան դաստիարակության ծնողների, ինչ գիտեմ, խրատելու ձև։ Նա վերապատրաստումների բավական մեծ շարք էր իրականացվում եւ օրենքով էլ ըստ էության առանձնացված գործառույթները ստիպում էին, որ պիսի լինեն այդ վերապատրաստումները։ Ձեր ոլորտում եղել են այդ վերապատրաստումները եւ ինչ ուղղությամբ են արվել։ Եղել են։ Բարբերաբար իրականացվում են։ Ուրեմն վերապատրաստումներն արվում են մասնագիտական առումով, զուտ ես խնամակալության մարմինների առումով եմ ասում, մենք վերապատրաստումներ ենք ունեցել նաև սոցիալական աշխատողների հետ, սոցիալական հարցերի եւ աշխատանքի նախարարության կազմակերպած վերապատրաստումը։ Վերապատրաստումներ ենք անցկացրել խնամատար ընտանիքների հետ, անցկացրել ենք վերապատրաստում ծնողավարման հմտությունների հետ, այն ծնողների հանդեպ, որոնք խնամակալներ են, խնամատար ծնող են, օրինական ներկայացուցիչ են այս կամ այն ձև։ Այսինքն այս նշված վերապատրաստումները շատ կարևոր են թե մեր, թե երեխայի հետ առնչվող ցանկացած անձի համար։ Կային բաներ, որ մինչ այդ ձեր պրակտիկայում կամ ընդհանրապես Հայաստանում ավելի քիչ է եղել կամ ընդհանրապես չէր հանդիպել, բայց այս երկու տարիների ընթացքում, երբ, ինչպես ասացի, քրեական օրենսգրքում այդ փոփոխությունը կա, այս օրենքն է ընդունվել, նոր խնդիրներ ի հայտ եկան եւ դրանց ուղղությամբ էր անհրաժեշտ նաեւ մտածել։ Մասնագետները, որոնք վերապատրաստում էին ստանում, ինչ խնդիրներ էր առանձնացված նրանց համար։ Այսպես, որպես նոր խնդիրներ առաջ քաշեմ, կանանց անտեղի բռնության վիճարկումը, կարամ ասեմ։ Կանանց կողմից բարձրաձայնելը որպես անտեղի բռնություն։ Այս օրենքը եւ իր լավ կողմերն ունի, շատ լավ կողմերն ունի, որովհետեւ մեր հայկական ընտանիքներում վերջապես կարողացան հասկանալ, որ բռնություն դա արգելված օրենքով, առավելևս քրեական օրենքով արգելված արարք է, որը նույնիսկ ընտանիքում չի կարելի կիրառել։ Ինչ վերաբերում է խնդիրներին, խնդիրները, տեսեք, կինը բարձրաձայնում է խնդրի մասին, որակվում է ոչ բռնություն, կինը վերադառնում է ընտանիք, ամուսինը արդեն զայրացած է կնոջ հանդեպ, որովհետև ինքը բարձրաձայնել է ներընտանեկան գաղտնիք պարունակող տեղեկություն։ Այսինքն այս դեպքում պետք է աշխատանք տարվի ընտանիքի հետ, ոչ թե նրանց միջև առաջացած այդ, չգիտեմ, սառնությունը ավելի հերվացնելու կամ ավելի բարդացնելու, որ իրոք կբերի բռնության, այլ ընդհանրապես աշխատանք պետք է տարվի բացատրելու, որ կին ունի որոշակի իրավունքներ, որի մասին բարձրաձայնում է, որը արգելված չի օրենքով։ Այստեղ մենք գործ ունենք հայկական ավանդական ընտանիքների հետ, որտեվ տեսեք, կինս ինչպես, թե կինս ոստիկանությունա գնացել, ասենք թե մի հատ էլ ճղայնացել եմ, խփել եմ, ոնց բա հիմա ոստիկանությունա գնացել, բողոքարկելա ու ես պիտի իրա հետ ապրեմ։ Տեսեք, այստեղ անձնային խնդիր է, չէ՞, բայց մենք այդ անձի հետ պիտի աշխատանք տանենք, որպեսզի իր մոտ կարողանանք վերացնենք այդ կարծրատիպը ու կարողանանք բացատրենք, որ կարա իր նույն հանգամանքում այլ տարբերակ լիներ, օրինակներով, չգիտեմ, հասարակության մեջ դրսևորված լիք ձևերով կարողանանք այն մարդու մեջ վերացնել այդ կարծրատիպը, ոչ թե կոդեմ բողոքելա ոստիկանություն, այլ ընդհանրապես պաշտպանելա իր իրավունքները, որը իրավունքը ինքը լիարժեք ունի։ Երբ ընդունվում էր այս օրենքը, բավական աղմուկ բարձրացավ, վիճահարույց էր եւ ասում էին, որ ահա դուք մտնում եք ընտանիք, անձնական միջավայր եւ այլն, եւ կարող է ոչ թե օգնեք, այլ ընդհակառակը վնասեք։ Մտավախություններ ունենալու իրավունք
կարող էին ունենալ եւ հակառակորդն էլ իրավունքը ուներ ասելու որ ոչ դա արվում է հանուն լավ շահի բայց ինչպես անել պրակտիկայում որպեսզի այդ լավագույն շահը պահպանվի եւ ընտանիքը Քրիստինե ջան իմ ասածը հենց դրան է այո ես հասկացա տեսեք նրբանկատորեն աշխատանք պետք է տարվի եւ ընտանիքում բռնություն գործադրած անձի հետ եւ բռնության ենթարկված անձի հետ Այսինքն սա շատ նուրբ ոլորտ է, մենք մտել ենք ընտանիք։ Մենք գործ ունենք ներընտանեկան հարաբերությունների հետ։ Այս աշխատանքը այնպես պիտի տարվի, ոնց որ քիչ առաջ իմ կողմից հնչեցված օրինակում, որ ոչ բռնություն ենթարկածը ուզենալ կամ իր մեջ նույնիսկ ցանկություն չառաջանա կրկնելու, բայց եւ այնպես բռնություն ենթարկվածի մոտ, այսպես ասեմ, այսինքն բան չդառնա, որ անընդհատ ամեն ցանկացած մանր թվացող խնդրին ինքը կարա դա որպես բռնություն ենթարկի։ Դրա համար նորից կրկնում եմ, աշխատանքը ընտանիքի հետ տանելը զուտ պրոֆեսիոնալ մասնագետի տարած աշխատանքի արդյունք պիտի լինի, որ կարողանանք այդ համերաշխությունը նոր ընտանիքում, առավել ևս հայկական ընտանիքի մենք արժեքները գիտենք, որ ինչպիսին է եղել ու պիտի պահպանելու առումով աշխատանք այդպիսին էլ տանենք, որ կարողանանք երկու կողմից եւ բռնության ենթարկվածին եւ բռնության կիրառողի հանդեպ կարողանանք սաստել երկուսի նյարդային վիճակը, երկուսի զգացմունքները ու իրանք կարողանան հետ վերադառնալ իրենց հետա, նախկին կյանքին, ինչպես որ ապրելա մինչեւ այդ դեպքը լինելը։ Այսինքն ամեն ինչ չէ որ զուտ իրավական փաստաթղթում նշված ձևերով, պետք է նաև աշխատել բարոյական տեսանկյունից մոտենալ հարցին։ Այս առումով ես ավելի կողմեմ բարոյական հուզական դաշտին, որտեղ ես ինչպես ասացի, իրոք մանավանդ հայկական ընտանիքներում, եթե կինը ներընտանեկան գաղտնիքը բարձրաձայնում է, առավել եւս որ տանը նստած երեկա խփել չի էլ հիշում դուրս եցումը ոստիկանությունը ասում է ձեր կինը ձեր դեմ բողոքել է եւ այլն եւ սա դառնում է ավելի հետագայում սպասվող բռնության, չէ՞, սպասում ենք որ եթե ինքը արդեն զայրույթը ոնց ինչպես թե այդ ընդհանրը մի թեթև դրվակի համար եթե դու բարձրաձայնելես մեր ընտանեկան գաղտնիքը նշանակում է դու կարող ես եւ հենց դա է պատճառը որ պետք է այդ աշխատանքը տանենք շատ նրբանկատորեն, որ երկու կողմն էլ հասկանան իրենց կատարած արարքի բնույթն ու հետևանքները։ Շնորհակալություն։ Եվ թերևս մի հարթ, որը շատ կարճ, խնդրում եմ ասեք, որ մարմինների հետ եք համագործակցում։ Ընդհանրապես խնամակալության հոգեբանության միայն այս օրենքի կիրառման շրջանակներում չէ։ Համագործակցում ենք տարբեր հասարակական կազմակերպությունների, ոստիկանության, սոցիալական աջակցության կենտրոնների։ Մեր մեթոդական ուղեցույցները ստանում ենք սոցիալական հարցերի և աշխատանքների նախարարությունից, քաղաքապետարանից, կախված խնդրից, առաջ եկող դիմումի բարդությունից, ցանկացած իրավասում մարմինների հետ, որը մեզ կարող է այս կամ այն ձեղով ուղղորդում լինել հարցի լավագույն լուծման համար։ Շնորհակալություն Տիկին Հովսեփյան, ահա այսպեսին էր այսօրվա մեր հանդիպումը, կհանդիպենք։